Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ուլրացումներ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյան, համեցեկան Հայրապետ։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 15-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում փոփոխություններ ու լրացումներ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23-ին որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Սույն իրավական ակտի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է ինժեներական քաղաք ներդրումային ծրագրի հետագա իրականացման և աշխատանքների անընդհատության ապահովմամբ, մասնավորապես նկատի ունենալով, որ 2024 թվականի մայիսի 31-ից հետո, իսկ այս ժամկետը պայմանավորված է որ նրանով, որ մայիսի 31-ին ավարտվել է համաշխարհային բանկի հետ վարկային պայմանագիրը, 31-ից հետո իրականացման ենթական նոր աշխատանքների, ապրանքների ու ծառայությունների ձեռքբերման ֆինանսավորումը իրականացվելու է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կողմից առաջարկվում է թվային փոխակերպման գործընթացի իրականացում ծրագրիչ օգտագործված միջոցներից 1,940,000,000 դրամ հատկացնել ինժեներական քաղաք ծրագրին։ Նշված գումարից 1,880,000,000 դրամը կողմի 2024 թվականի համար նախատեսված ինժեներական բիզնես ակսելերատորի շենքի կառուցման և կահարման աշխատանքներին, 67,900,000 դրամը ինժեներական բիզնես ակսելերատորի շենքի և ընդհանուր ենթակառուցվածքների համակարգման, պահպանման, սպասարկման աշխատանքներին, քանի որ կառավարության 2020 թվականի համապատասխան որոշմամբ ինժեներական քաղաք ծրագրի իրականացման գլխավոր օպերատորը ճանաչվել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, նախատեսում է սպասարկման պահպանման աշխատանքներն իրականացնել նշյալ հիմնադրամի կողմից վերջինիս հետ ծառայությունների մատուցման պայմանագիր կնքելու միջոցով։ Անվարչապետ, սակայն օգտվելով առիթից ձեր թույլտվությամբ, նաև կցանկանայի ընդհանուր ներկայացնել այսօր կատարված աշխատանքները առհասարակ թե ինժեներական քաղաքի առաջին հատվածում և երկրորդ հատվածում, մասնավորապես ներկայացնեմ, թե որքանով է կարևոր ինժեներական քաղաք ներդրումային ծրագիրը։ Նախ այս ծրագրի հետագա, ինչպես արդեն նշվեց, իրականացումը և շահունակականությունը ապահովելու համար այսօրվա կառավարության որոշմամբ ըստ էության պետական բյուջեից, պետական միջոցներից նախավերջին փոխանցումն է այս 1,940,000,000-ը իրականացվելու ծրագրի համար, և վերջին 2025 թվականին վերջին 1,1 միլիարդ նախատեսված է պետական բյուջեի մեր նախագծով, դրանով ըստ էության վերջին փոխանցումները կարվեն կապալառու ընկերությանը շինարարական աշխատանքները վերջնականացնելու համար, ինչպես նաև ձեռք կբերվեն համապատասխան լաբորատոր սարքավորումներ և կկարգավորվի բիզնես ակսելերատորի շենքը։ Ինժեներական քաղաքում նախատեսվում է ստեղծել ժամանակակից նոր ենթակառուցվածքներ, այդ թվում նախագծման համար նախատեսված 5 թեմատիկ լաբորատորիաներ, ինչպես նաև հետազոտական կենտրոն, որը ծառայելու է կիբերանվտանգության խնդիրների լուծման և կիսահաղորդիչների, օդատիեզերական, խելացի սարքերի և այլ արտադրությունների համար։ Գործելու են նաև ուսումնական և կրթական կենտրոններ, գիտության, տեխնոլոգիաների և տիեզերքի թանգարաններ, գրադարաններ։ Ինժեներական քաղաքում այս պահին, ինժեներական քաղաք 1-ում, որի կառուցումը մեկնարկել էր 2017 թվականին, այստեղ ևս պետությունը իր մասնակցությունն ունեցել է շուրջ 1.6 միլիոն ամերիկյան դոլարով։ Ինժեներական քաղաք 1-ում այդ միջոցներով կառուցվել էր լաբորատորիաներ, համապատասխան հաստոցներով էին դրանք հագեցվել։ Այս պահի դրությամբ կարող եմ նշել, որ ինժեներական քաղաք 1-ում, եթե 2019 թվականին ունեինք 80 աշխատատեղ, այս պահին 350-ն են այդ աշխատատեղերը,
300 ինժիներներ, որոնցից 300 ինժիներներ են, այս պահին այնտեղ ներկայացված են 22 ինժիներական, բացառապես ինժիներական 22 ընկերություններ։ Այստեղ մաս բացի այն գումարից, միջոցներից, որ կառավարությունը հատկացրել ինժիներական քաղաքի առաջին հատվածի կառուցման համար, մասնավոր ընկերությունների ներդրումը կազմել է 15 միլիոն ամերիկյան դոլար այս 22 ընկերությունների կողմից։ Ինժիներական քաղաք 2-ում նախատեսվում է ունենալ, այստեղ համեմատաբար ավելի բարդ է կառուցվածքը, նախատեսվում է ունենալ 21 ընկերություն, մասնավոր ընկերություններ իրենց առանձին շենքերով, և ևս 20-25 ավելի փոքր, համեմատաբար ավելի փոքր ընկերություններ ներգրավված են լինելու, տեղակայվելու են բիզնես ակսելերատորի շենքում, որի հիմնական, այսինքն միջոցները հատկացնում ենք մենք։ Շատ լավ, պան Հայրապետյան, հիմա ես ճիշտ հասկացա, որ այս բյուջեով այս հատկացումն անում ենք, մյուս տարվա վերջի ևս մի միլիարդ հատկացում ենք անում, և ինժիներական քաղաքի մասով պետական բյուջեն իր անելիքան ողջությամբ ավարտում է։ Միանշանակ։ Այսինքն դուք նշում եք 1-2 ինժիներական քաղաք, 1 ինժիներական քաղաք 2, այսինքն հետագա տարիներին էլ այնտեղ ծախս չունենք անելու։ Ոչ, տեսեք, պարոն վարչապետ, այստեղ երկկողմանի պատասխանատվության մասին պետք է խոսենք, մասնավորապես այս պետական միջոց, հատկացված միջոցներով կառուցվել են, կատարվել են բարեկարգման աշխատանքներ, ավտոկայանատեղի կառուցվում է բիզնես ակսելերատորի շենքը, որը հիմնական այն շինությունն է, որտեղ տեղակայված են լինելու լաբորատոր սարքավորումները և այն բոլոր, ուրեմն, կահավորումը, որինց օգտվելու են բոլոր, թե մեկ առաջին քաղաքի, թե երկրորդի բոլոր ընկերությունները, և սրանով ըստ էության մենք մեր հատվածը ավարտում ենք, սակայն կա երկրորդ մասը, դրանք մասնավոր ընկերություններն են, մասնավորապես 21 ընկերություններից արդեն իսկ 15 ընկերություններ, ռեզիդենտ ընկերությունները հայտնի են, դրանցից արդեն իսկ 11 ընկերությունները մեկնարկել են շինարարական աշխատանքները, մեկը արդեն իսկ ավարտել է, պատրաստ է, արդեն իսկ ավարտել է։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ այդ տարածքում մենք ինչքան լոտ ունենք շինարարության, արդեն տեղաբաշխված է, գիտենք թե ովքեր են այդտեղ, թե դատարկ լոտ։ Եվս 6 լոտ բաց է, այդ լոտը բաց է ԲՏԱ-նախարարության համապատասխան։ Այսինքն ընկերությունները դեռ կարող են, եւս 6 ընկերություն դեռևս կարող են հայտեր ներկայացնել, պիտի իհարկե համապատասխանեն այն բոլոր չափորոշիչներին, որոնք սահմանված են, սակայն պետք է նշեմ, որ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի մեր գործընկերների հետ ունեցած վերջին մեր քննարկումները բերել են նրան, որ հավերժ այդ լոտերը բաց մնալ չեն կարող, եւ եթե մինչեւ որոշ ժամանակահատվածի ընթացքում չօգտվեն այդ պատուհանից, ըստ էության մենք որոշակիորեն կառաջարկենք այդ տարածքները կանաչապատել, և ըստ էության այդ հավերժ շահոնակվող շինարարությամբ վերջը սահմանել։ Այս ամեն դեպքում, բայց ռեզերվ ունենալով վատ չի, որովհետև ծրագիրը, երբ որ հաջողություն ունենա, կարան մարդիկ այս պահին կամ նկատի ունեմ, միշտ էլ ռեզերվ ամեն տեղ պետք է ունենալ, հետո նեն չլինի հիմա բանենք, այնտեղ տանենք, այնքան ծարտանգենք, հետո մեկ ուզենա գա տեղ ներդրում անի, բանի բնությունը ոչնչացնելու բաների մեղադրանքների թիրախ ստեղծենք։ Ծառեր չենք ընկելու, որոշակի կանաչապատ զոնակ դնենք, որ այդ տրամաբանության մեջ դնենք կանաչ, թող քայլելու տեղ լինի, և ոչ թե տենց անտարբեր։ Այդպես էլ նախատեսված է, հենց այդպես էլ նախատեսված է ստեղծության։ Ես պետք է որպես ամփոփում ասեմ, որ ինժիներական քաղաքի արդեն այս երկրորդ հատվածում մենք նախատեսում ենք ըստ էության, ինչպես նշեցի, 21 ռեզիդենտ և ևս 20-25 ավելի փոքր ընկերություններ ակսելերատորի շենքում, և հավելյալ 2000 աշխատատեղ կլինի, այսինքն ևս 2000 ինժիներական ընկերություն։ Երկրորդ փաթաթը ո՞րն է։ Երկրորդ քաղաքը, այսինքն երկու մասից է բաղկացած, ինժիներական քաղաքի առաջին հատվածը դեռևս 2000 ես իմ հարց հետևյալն է, մեկ առաջին և երկրորդ քաղաք, մենք այս ձեր ասած երկու որոշումներով, այս և 2025-ի պետական բյուջեի հետ կապված բոլոր հարցերը լուծում ենք, թե հետագայում այլ պետական բյուջեից ակնկալվի։ Ոչ մի որևէ պատասխանատվություն, այսինքն մասնավոր ներդրումների, որոնք արվում են, այո, բոլոր ռեզիդենտները արդեն իսկ հիմնական մասը մեկնարկել են սեփական միջոցներով, այսինքն այն, ինչ որ մեր պատասխանատվության տիրույթում է, մենք 2025 թվականի 1.1 միլիարդ հատկացմամբ ավարտում ենք մեր մասը։ Շատ լավ, կան այլ հարցեր, դիտարկումներ։
Շատ լավ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։